Երկիջեր քահան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկո իմահից հետո հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչները շարունակում են ափսոսանքի խոսքեր գրել սոցցանցի իրենց էջերում, կիսվելով սիրելի գործընկերոջ հետ ունեցած հիշողություններով։ Սակայն այս ողջ ընթացքում բոլորի ուշադրության կենտրոնում է Հայկոյի նախկին կինը երգչուհի Անահիտ Սիմոնյանը։ Զույգն ամուսնացել է 2010 թվականին, նրանց միջև կար 14 տարվա տարիքային տարբերություն, սակայն նրանց համատեղ կյանքն ավարտվեց 2020 թվականին։ Երգչուհի դիզայները տեղեկություն առաջին անգամ հաստատեց Նազենի Հովանեսյանի Instagram-ի ուղիղ հեռարձակման ժամանակ, նշելով, որ ամեն ինչ կանեն, որ իրենց երեխան այս որոշումից չտուժի։ Ավելին, Անահիտը նշել է, որ ամուսնալուծությունից հետո իրենց հարաբերությունն ավելի են լավացել։ Տարիներ առաջ Անահիտ Սիմոնյանը որդու տարեդարձի առիթով Հայկոյի հետ լուսանկարել հրապարակել կից գրելով. «Ես ուզում եմ, որ բոլոր ծնողները մեզպես երջանիկ լինեն և իրար անսահման շատ սիրեն, քանի որ մեր երեխաները զգում են դա և դասյարակվում են իրենց ծնողների օրինակի վրա. Ես քեզ սիրում եմ, Հայկո»։ Տարիներ առաջ Անահիտի Instagram-ին հարց ու պատասխանի ժամանակ անդրադառնալով նրան, թե ինչպես է ծանոթացել Հայկոյի հետ և ինչպես է հասկացել, որ Հայկոն է հենց նա, գրել է. «Մենք ծանոթացել ենք համերգներից մեկի ժամանակ, քանի որ երկուսս էլ շոու բիզնեսի ոլորտից էինք. Իսկ հասկանալու համար, որ Հայկոն հենց նա էր, երկար ժամանակ չպահանջվեց»։ Սիրտս ուղղակի ասաց այո։ Նշենք նաև, որ իր հարցազրույցներում Անահիտը մշտապես անկեղծ խոստովանում էր, որ Հայկոն իր թևու թիկունքն էր, որ նրանից շատ բան է սովորում, իսկ իրենց տարիքային տարբերության մասին խոսելիս Անահիտը նշում էր, որ դա երբեք իրեն չի խանգարել։ Հակառակը, Հայկոն թե արտաքին տեսքով, թե մտածելակերպով շատ ավելի երիտասարդ է, քան ինքը։ Անահիտ անկեղծ նշում էր, որ Հայկոն իր համար լավագույն ամուսնու ու հոր օրինակն է։ Հիշեցնենք, որ Անահիտ Սիմոնյանը երգչի մահից հետո հուզիչ գրառում էր արել սոցցանցի իր էջերում, ներողություն խնդրելով Հայկոյից, որ չի կարողացել նրան օգնել։